Հունիսի 10-ից 16-ն ընկած ժամանակահատվածում Արցախ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 250 անգամ, հայ դիրքապաների ուղությամբ արձակելով ավելի քան 2500 կրակոց։ Բացի վերոնշյալ խախտումների, չափատվա ընթացքում հակամարտ զորքերի շփման գծի տարբեր հատվածներում նկատվել են ադրբեջանական բանակի կենդանի ուժի և զինտեխնիկայի տեղաշարժեր ու կուտակումներ։ Պաշտպանության բանակի առաջապազորամասերը շարունակում են լիակատար վերահսկողություն պահպանել առաջնագծում և ձեռնարկում իրավիճակից բխող անդրաժեշտ գործողություններ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր առավոտյան աշխատանքային այցով ժամանել էր Արցախի Հանրապետություն։ Վարչապետն Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանի, Հայաստանի և Արցախի կառավարությունների անդամների հետ այցելել է Մարտունու շրջանի Ճարտար համայնքի նորակառույց Սուրբ Վարդանանք եկեղեցի, որի օծման արարողությունը տեղի ունեցել այսօր առավոտյան։ Հայաստանի ու Արցախի ղեկավարները ներկա են գտնվել Սուրբ Պատարագին, որը մատուցել է հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ Պարքև Սրբազանը։ Եկեղեցու կառուցման շինաշխատանքները սկսվել էին 2014 թվականից, այն կառուցվել է արմատներով ճարտարցի Ռուսաստանում բնակվող Վլադիմիր Ավաքյանի բարերարությամբ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան իր էջում տեղադրել է Russia Today-ին տված հարցազրույցի անոնսը և գրառել. «Հույս ունեմ, վերջում հասկացվում է, որ երբ ասում եմ, թե դա երբեք տեղի չի ունենա, նկատի ունեմ, որ երբեք վաղ չեմ ապրի վարչապետի պաշտոնը կորցնելու հեռանկարի առաջ. Ես իմ առաքելությունը կատարելու եմ մինչև վերջ, անկախ նրանից կկորցնեմ դրա արդյունքում, թե կգտնեմ», գրել է նա։ У нас очень хорошие прямые отношения. И они с первых минут так и прямо складывались, эти отношения. Я могу сказать, что наши отношения – это отношения без темных углов. Это очень важно. И мы прямо все обсуждаем, все вопросы ставим прямо и отвечаем на них прямо. Владимир Владимирович такой человек, он, как я понимаю, для него очень удобен такой стиль общения, и, честно говоря, для меня тоже удобный этот стиль. В принципе, процесс ратификации в странах Европейского Союза уже началось, и этот договор, он касается реформ законодательности Армении. И это фактически процесс, который происходит в Армении в течение очень многих длинных лет, можно сказать, уже 20, может, больше лет мы этот процесс происходит в Армении. И я думаю, что, ну, конечно, мы будем развивать наши отношения с Европейским Союзом. Но я говорю, что это не произойдет за счет армяно-российских отношений. Но и армяно-российские отношения не будут развиваться за счет, например, отношений Армении и Европейского Союза. Это наша политика. Ну, с господином, правда, господином Саркисяном мы живем по соседству, но фактически у нас нет никаких отношений. Вы знаете, это нереально. У них не будет никакого камбэка никогда. Могут быть другие партии, другие силы, которые могут выиграть на выборах, но они никогда уже не придут назад, это точно. Я не такой премьер-министр, который когда-либо будет бояться потерять свой пост. Это никогда не произойдет. Ազգային անվտանգության ծառայությունը օրվա ընթացքում շրջափակել է երկրապա կամավորական միության Էջմիածնի տարածքի բաժանմունքի շենքը։ Այնտեղ է գտնվել նաև ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության ղեկավար Վարան Բաղդասարյանը։ Նա լրագրողների հետ զրույցում վստահեցրել է, որ ԱԱՑ-ն ներսում չէ։ «Ես եկել էի ճշտում անելու, ներսում հանգիստ է, որևէ գործողություն չկա», ասել է նա։ «Ես եկել էի իրավիճակը տեսնեմ, հանգիստ է ամեն ինչ, բայց չի կարելի, եթե խաղացիցեր պետք է լինեն, դրանց խոշնդոտել ինստրումենտ չի կարելի. Համենայնպես պետք է իրավաբանների մեկնաբանություն տան»։ Պարոն Բաղդասարյան, ձեր խմբակցությունը ինչ դիրքորոշում ունի այս գործողությունների վերաբերյալ։
Մեր խմբակցությունը միշտ օրինականության կողմնակից է, այնինչ կատարում է օրինական, մենք դրան կողմնակից ենք, ինչ անօրինական պետք է լինի, մենք հետևողական պետք է լինենք։ Հիշեցնենք, որ ավելի վաղ ԱԱՑ-ն գործողություններ էր իրականացնում Էջմիածնում, այդ թվում ՀՀԿ-յական պատգամավոր գեներալ Մանվել Գրիգորյանի առանձնատանը։ Հատուկ գործողություններ են իրականացվել նաև քրեական հեղինակություն Դոն Պիպոյի Արթուր Ասատրյանի առանձնատանը, ի դեպ վերջինս Բերման է ենթարկվել։ Նշենք, մի քանի օր է Էջմիածնում բողոքի ցույցեր են քաղաքապետ Կարեն Գրիգորյանի հրաժարականի պահանջով։ Ըստ շրջանառվող լուրերի, Մանվել Գրիգորյանի որդու դեմ բողոքի ցույցերի նախաձեռնողը Դոն Պիպոն է։ Ավելի ուշ Մանվել Գրիգորյանը ԱԱՑ աշխատակիցների ուղեկցությամբ դուրս է եկել շենքից, նրանց ուղեկցությամբ նստել մեքենան։ Մանվել Գրիգորյանի հետ է եղել նաև ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության պատգամավոր Սեյրան Սարոյանը, որը ցանկանում էր նույն մեքենան նստել, սակայն նրան թույլ չեն տվել։ Էջմիածնի քաղաքապետ Կարեն Գրիգորյանն իր հրաժարականը պահանջող քաղաքացիներին հաշտության կոչ է անում և ձեռքսեղմելու հրավիրում։ Լրագրողների հետ հանդիպմանն այս մասին նշել է քաղաքապետ Կարեն Գրիգորյանը։ Մեր քաղաքում արդեն երկար տարիներ է տեղադրված հաշտության նստարան։ Պարոն Արտուր Թումանյան, պարոն Հակոբ Հակոբյան, պարոն Աբգարյան, Ստեփան Աբգարյան, դուք էջմիածնացիների։ Խնդրեմ, եկեք հաշտության, սա հոգևոր կենտրոնն է, չի կարելի թույլ տալ, սրել, սադրել, հասնել մարտի 1-ին, չի կարելի երկու կոմից, այսինքն երկու կոմներ ժողովուրդ կհասկացան, նույն քաղաքապետ ընտրվելուց ինձ չի ընտրել 3000 մարդ, ընտրել է 12000 մարդ, այս մարդիկ չեն ընդունում ինձ 3000 մարդ, դա նորմալ է, բայց այդ մարդիկ դիմել են իրենց հարցերը լուծել են, այո, ճանաչում եմ ով ինձ չի ընտրել, այո, մեծ մասին ճանաչում եմ։ Այդ մարդը ասում ենք ինչի ընտրել, բայց այդ մարդու տեղեկանքը տալիս են ժամանակին։ Եվ անկախ իր կարծիք հայտնելու, սիրում է թե չի սիրում։ Համայնքի ղեկավարի մար սա չպտի լինի սիրելը կատեգորիա։ Կամ իր երեխան զրկվի, չգիտեմ, մեղադրում են մանկապարտեզ շնդունելու կամ մեկ այլ բան։ Ժողովուրդ, ժամանակին, որ եկել եմ քաղաքապետ, 500 երեխա է կարելի քաղաքապետարանը սպասարկել։ Այսօր 1214։ Ավելացել են խմբեր, այո, ավելացել են, նոր աշխատատեղեր են բացվել, այո, բայց քայլ-քայլ մոտեցած աշխատանքներ են, մեղադրանքներ են հնչում 20 տարվա, ժողովուրդ, 2008 թվականին, չկար ասենք, հայրս փոխնախարար չէր, ճիշտ է, պարոն Հակոբյան, ձեզ սատարում էր գործող իշխանություն, հայտարարություն արեց, կոալիցիա, բարգավաճ, հանրապետական, օրինաց երկիր, սատարեցին ձեզ, հաղթեց ժողովուրդը ոչ թե ես, դուք հայտարարություն արեցիք, որ պատրաստ եք հաղթելու դեպքում, ձեռքը սեղմելու, սպասում եմ, այսօր այդ օրն է, հոգևոր կենտրոնն է, եկեք ձեռք սեղմելու։ Հայտնի քրեական հեղինակություն Արթուր Ասատրյանը Դոն Պիպոն բացնամակով դիմել է վարչապետ Նիկոլ Փաշինյանին, որում մասնավորապես ասվում է. Այս նամակով ուզում եմ ձեզ և բոլոր հայերին հրապարակայնորեն տեղեկացնել, որ բացարձակ հետաքրքրված չեմ քաղաքականությամբ։ Հավատացեք, ես չունեմ քաղաքականությամբ զբաղվելու որևէ նպատակ և ցանկություն։ Հակառակը պատրաստակամությունս եմ հայտնում աջակցելու ժողովրդի թեկնածուին, նրան, ում ամբողջ Էջմիածինը կընտրի թեկուզ և հրապարակում բարձրաձայն ու ծափերով։ Կարևորը առաջնորդը լինի ժողովրդի կողմից ընտրված և ժողովրդական սերն ու վստահությունը շահած թեկնածուն։ Հույս ունեմ, որ հաջորդ այցելություններիս ընթացքում, երբ Հայաստան կամ ընտանիքիս կամ գործընկեր ձեռներեցների հետ, որևէ խոչընդոտի չեմ հանդիպի և ինձ միայն իմ ընտանիքի անդամներն ու հարազատները կդիմավորեն։ Ես այն մարդկանցից եմ, ով ևս ծառայել ու ծառայում է իր ժողովրդին, ինչպես հայրենիքում, այնպես էլ դրա սահմաններից դուրս։ Հեղափոխությունից հետո շատերի նման ես էլ լիահույս եմ, որ մի օր, անկախ ամեն ինչից, Ասատրյանների ընտանիքը մշտական բնակության կվերադառնա մեր երազած հայրենիք, մեր ծննդավայր Էջմիածին։ Հարգանքներով Արթուր Ասատրյան, մեջբերման ավարտ։ Առողջապահության նախարարի աշխատանքային առաջին այցը Գյումրի սկսվեց թիվ 1 պոլիկլինիկայից։ Այն որ կառույցում խնդիրներ կան, նախարարը բազմիցս լսել է, բայց անձամբ է եկել ծանոթանալու աշխատակիցների դիրքորոշմանը։ Հոսք տրվեց քննարկումների արդյունքում կայացնել որոշում, թե հիմա ոնց կլինի այդ որոշումը, յոկուտ մեծ թիվի վնաս
Արդեն 2 տարի քննարկվում է թիվ 1 պոլիկլինիկայի տեղափոխության հարցը։ Բանն այն է, որ պոլիկլինիկան համայնքապատկան կառույց է եւ վարձակալական հիմունքներով է հաստատվել այստեղ։ Պոլիկլինիկան տարեկան 400 000 դրամ վարձ է տալիս, տարիների ընթացքում 1.5 միլիոն դրամ պարտք է կուտակել։ Նախարարը լսեց, բայց չշտապեց լուսման ուղիներ առաջարկել։ Շրջացերը մեզ ընդհանրապես թույլ են տալիս տեղ ու մարդկանց հետ խոսել, ֆիզիկական պայմաններ ճանաչել, բայց որոշումներ կայացնելու շատ բաներ են հաշվի առնելու, սկսած ֆինանսական վիճակից, հիմնարկի, կադրային ապահովվածությունից, մուտքերից, վճարովի անվճար, զարգացման պլաններից, պարտքերից, հիմնարկի, այսինքն ամեն ինչը հաշվի առնելու, քաղաքի կարիքներից։ Առողջապահության նախարարի երկրորդ կանգառը Գյումրու ծննդատուն էր։ Բժշկական հաստատությունում ծագած խնդիրը իրավական դաշտ է մտել, պարզվում է չարաշահումներ կան, ինչ առավել հստակ քննությունը կպարզի։ Ճիշտ էլ չի լինի, որ ես ծանոթանամ ու խորանամ այդ քրեական գործի մանրամասների մեջ, մենք փորձում ենք լուծումներ գտնել առողջապահական մասով, եթե չարաշահումներ եղել են, չարաշահումները պետք է արդեն քրեական օրենսգրքով պատասխանատվության ենթարկվեն։ Գյումրու ծննդատանը վերջին տարիներին ծնունդների թիվն է խիստ նվազել։ Այդտեղից էլ գալիս են հիմնական խնդիրները։ Նախարարը չբացառեց ծննդատների օպտիմալացման տարբերակը։ Եթե պետք լինի ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի ծառայություն կրճատել, կամ օրինակ մի շենքի մի թևը կրճատել, որպեսզի ծախսերը կարողանա օգնել, այդ լուծումները պետք է ընդունվեն, որտեղ չընդունվելու դեպքում ամբողջ հիմնարկի ճակատագիրն է լինում։ Արսեն Թորոսյանը Գյումրու մոր և մանկանավսրական կենտրոն ու Գյումրու բժշկական կենտրոն ևս այցելեց, խնդիրներին ծանոթացավ, հաջորդ քայլը դրանց վերլուծումն ու ելքեր փնտրելը կլինի։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, այսօր։ Լիլիթ Մակունցն ու Շիրակի մարզպետը մշակութային զարգացման հեռանկարներն են քննարկում։ Մի քանի րոպե զրուցելուց հետո նախարարն առաջարկեց խնդիրներին մոտիկից ծանոթանալ։ Առաջին կանգառը Գյումրու նախկին Գյուլբենկյանի անվան հիվանդանոցի մասնաշենքում է։ Քննարկվում է կառույցը հանձնել երկրագիտական թանգարանին։ Մինչ լրագրողները սպասում են, նախարարը հարևան բուժհաստատություններ էլ այց կատարեց, թե ինչու այդպես էլ հստակ չպարզաբանվեց։ Հետո օգնության փոխնախարարն հասավ, ասում է, հիվանդանոցները բարեկարգելու ծրագրեր կան, բայց թե ինչ կապ ուներ մշակույթի նախարարությունը հստակեցվեց։ Մենք մեր կողմից պատրաստականություն հայտնեցինք մասնակցել բանակցություններին անգլացին բարերաների հետ, որպես հիվանդանոց վերակառուցվեն։ Մոտ 1 ժամ սպասելուց հետո Գյուլբեկյանի դուրը բացվեց, նախարարի այցին ոչ ոք չէր սպասում, դա էր պատճառը, որ պահակը թողել տուն էր գնացել։ Փորձել ենք ամեն ինչ անել, որպեսզի տեղափոխվի։ Այս պահի դրությամբ մենք որևէ խնդիր չենք տեսնում, կուզեինք պարզապես նաև ծանոթանալ շենքի ներսում ինչ խնդիրներ կան։ Մարզպետի հետ խոսում ենք նաև հավանական հովանավորների հարցը քննարկելը, թե ում պետք է ներգրավենք, քանի հովանավոր միգուցե պետք է ներգրավել։ Իսկ մենք սկզբունքորեն խնդիր չենք տեսնում ու մոտակա ժամանակահատվածում համոզված եմ, որ լուծում կստանա այս հարցը։ Երկրագիտական թանգարան էլ այց կատարվեց, դուրը կրկին փակեր, օրը շաբաթ էր, աշխատակազմն էլ աշխատանքային այցով ազատանում էր։ Որպեսզի ժամանակ չկորցնի, նախարարը շրջեց Գյումրու Սև Բերդ ամրոցում, ծանոթացավ տարածքին ու շտապեց մարզային գրադարան, շրջեց, ծանոթացավ գնահատականն էլ, գերազանցեր գրադարանում, խնդիրներ գրեթե չկան։ Մինչ մշակույթի նախարարն արդեն առանց մարզպետի ուղեկցության շրջում էր գրադարանում, հեռախոսազանգ ստացավ կրթության վարչության պետը, երկրագիտականի դռները բաց ծվել են, աշխատակազմն էլ տեղում է, նախարարը անմիջապես թանգարան շտապեց։ Շենքային ոչ բավարար պայմանների մասին Լիլիթ Մակունցը լսել էր, տեսավ սեփական աչքով, առաջին ծրագիրը հենց շենքի տեղափոխությունը կլինի։ Իրավիճակ կարելի ասել շատ ծանր է, որովհետև տարեստարի հնագիտական նյութերը, ազգագրական նյութերը ավելանում են, և շենքը այդ հարմարությունները չունի դրանք պահպանելու համար, դրա համար անհապետ անհրաժեշտ է նոր շենք շինություն։ Մակունցը խոստացավ, վերադարձից հետո էլ ուսումնասիրել մարզում և հատկապես Գյումրիում առկա մշակութային խնդիրներն ու լուծման ուղիներ առաջարկել։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, այսօր։
Երևանի երկաթգծի կայարանում Երևան Բաթումի երթուղով այս տարի առաջին անգամ ճանապարհ ընկավ Արմենիա ֆիրմային գնացքը։ Այն սեզոնային է եւ գործում է Երևան Բաթումի Երևան Չվերթում ամեն տարի հունիսի 15-ից մինչեւ սեպտեմբերի 30-ը։ Գնացքը մեկնում է Երևանից ժամը 15:30-ին, երթևեկության ժամանակը կազմում է 15:40։ Գնացքի կազմում ընդգրկված կուպեները եւ ննջավագոնները լիովին վերականգնված են ու հագեցած օդափողության համակարգով։ Գնացքի կազմում ներառված են հասարակ վագոն կուպենները, բարձր կոմֆորտայնության վագոն կուպեներ, ննջավագոններ, պլացկարտային վագոն։ Պայթյուն Վանաձորում կենտրոնական հանրախանութի հարևանությամբ գտնվող դեղատանը այն մեծ վնասներ է կրել։ Վնասվել է նաև դեղատան հարևանությամբ գտնվող մի քանի խանութ, ժամանել են մեծ թվով հշեջ փրկարարներ։ Պայթյունի պատճառը դեռ հայտնի չէ, սակայն վանաձորցիների կարծիքով միտումնավոր է արված։ Նրանց խոսքով դեղատան տերը Վանաձորում լավ համբավ ունի, մշտապես օգնել է կարիքավորներին։ Շատ անգամ սոցիալապես անապահով քաղաքացիները դեղատնից դեղորայք հստացել են անվճար։ Դեղատան տերը Վանաձորում նաև ծաղկի սրահներ ունի։ Հունիսի 8-ին ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության կոռուպցիայի եւ տնտեսական գործունեության դեմ ուղված հանցագործությունների հակազդման վարչությունում ստացված հաղորդման հիման վրա նախապատրաստված նյութերով պարզվել է, որ առողջապահության նախարարության ճառագայթային բժշկության եւ այրվածքների գիտական կենտրոն ՓԱԿ Բաժնետ իրական ընկերության տնօրինությունը պաշտոնեական դիրքն օգտագործելով ծառայության շահերին հակառակ պետությանը պատճառել է էական վնաս։ Նախնական քննությամբ պարզվել է, որ այս տարվա հունվարի 1-ից մինչ հունիսի 1-ն ընկած ժամանակահատվածում կենտրոնում բուժօգնություն ստացած 128 երեխայից 35-ը նախատեսված 525 օրվա փոխարեն փաստացի շուրջօրյա բուժօգնություն են ստացել 128 օր։ Արդյունքում առողջապահության նախարարությունը ներկայացվել մատուցված բուժման ծառայության վերաբերյալ իրականությանը չհամապատասխանող տվյալներ, որոնց հիման վրա ընկերության հաշվե համարին է փոխանցվել շուրջ 12.100.000 դրամ ավելի գումար։ Նախնական քննությամբ պարզվել է նաև, որ ընկերության տնօրինությունն օգտագործելով պաշտոնական դիրքը 2012-ից մինչ 2018 թվականի ապրիլը ամսական 32,000 դրամ աշխատավարձով ընկերությունում բանվոր է ձևակերպել մի քաղաքացու։ Նա փաստացի աշխատանքի չի աճախել և աշխատավարձերի ձևաթերթիկներում կեղծիքներ կատարելու միջոցով յուրացվել է ընդհանուր շուրջ 3.900.000 դրամ։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ։ Քննությունը շարունակվում է։ Խոշոր վթար Բոլիվիայում Պոտոսի քաղաքում ուղևորատար ավտոբուսը բախվել է ժայռին 17 զոհ 22 վիրավոր կա։ Ըստ ոստիկանության վթարի պատճառը արագության գերազանցումն է եղել։ Մյունխենում տղամարդը դանակով սպանել է 25-ամյա աղջկան, վիրավորել եւս 3 մարդու, դեպքը տեղի ունեցել աղջկա բնակարանում վիճաբանությունից հետո։ 19-ամյա հանցագործը ձերբակալվել է, ոստիկանությունը բացառում է ահաբեկչության վարկածը։ Նախնական տեղեկություններով աղջիկը եւ տղան ծանոթ են եղել։ Հրդեհ Գլազգոյի արվեստի դպրոցում փրկարարները տարհանել են աշխատակիցներին եւ աշակերտներին վնասի չափերի մասին առայժմ տեղեկություն չկա։ 2014-ին տեղի ունեցած հրդեհից հետո արվեստի դպրոցում վերականգնողական աշխատանքները դեռ չէին ավարտվել։ Ճապոնիայի Կյուսյու կղզում գտնվող Սակուրադիմա հրաբուխը 4.7 կիլոմետր բարձրությամբ ծխի եւ մոխրի սյուն է արտանետել։ Հայտարարվել է վտանգի երրորդ մակարդակը 5 հնարավորից, սա ենթադրում է լեռանը մոտենալու եւ բարձրանալու արգելք։ Մասնագետները կոչ են անում հատուկ զգուշություն ցուցաբերել հրաբխից 2 կիլոմետր շարավղով, քանի որ հնարավոր են հրաբխային քարերի եւ լավայի արտանետումներ։ Բրիտանացի հայտնի գիտնական սև խորոչների ուսումնասիրությամբ զբաղվող տեսաբան ֆիզիկոս Սթիվեն Հոքինգի աճունասափորը տեղադրվել է Վեստմինսթերյան աբայության գիտնականների անկյունում Իսահակ Նյուտոնի եւ Չարլզ Դարվինի գերեզմանների միջև։ Հուղարկավորության արարողությունը տեղի ունեցել 3 գիտնականի գերեզմանի տապանակարին գրված է։ Այստեղ հանգչում է մահկանացու Սթիվեն Հոքինգը 1942-2018։ Նշեմ, որ ժամանակի հակիրճ պատմությունը աշխատության հեղինակ Սթիվեն Հոքինգի ձայնի ձայնագրությունը կուղարկվի դիեզերկ 1A06200 կոչվող սև խորոչ։
Քիմ Քարդաշյանը CNN-ին տված հարցազրույցում ասել է, չի բացառում, որ մի օր կմտնի քաղաքականություն։ Անդրադառնալով մեկ շաբաթ առաջ Էլիս Ջոնսոնի ազատ արձակմանը, Քարդաշյանը նշել է, որ եթե ինքը կարողացավ օգնել մի մարդու, կկարողանա նաև մյուսներին, ովքեր ունեն դրա կարիքը։ Լրագրողի հարցին, թե հեռուստաաստղը ունի արդյոք մտադրություն որևէ պաշտոն զբաղեցնել, Քարդաշյանն ասել է, որ այս պահին չէ, բայց երբեք չպետք է ասել երբեք։ Ես շարունակելու եմ օգնել մյուս ազատազրկված կանանց, ասել է Քարդաշյանը։ Issues that have to be discussed. Արևմտյան միջերկրում լրատվամիջոցներ այս շաբաթ հանդես եկան Հայաստանի ու Հայության մասին հրապարակումներով։ Washington Post-ը հունիսի 14-ին հրապարակել է հայտնի հայազգի լրագրող Դեյվիդ Իգնացիոսի խմբագրականը, նվիրված Հայաստանում Թավշյա հեղափոխությանն ու դրան հաջորդած զարգացումներին։ Հեղինակի կարծիքով հայաստանյան հեղափոխությունը կարող է ազդարարել աշխարհում ժողովրդավարության և բարեփոխումների վերելքի մի նոր շրջան, հաշվի առնելով վերջին տարիներին դրանց գլոբալ նահանջը։ Սակայն հատվածագիրը ընդգծում է, որ ժամանակը աշխատում է ի վնաս Հայաստանի նոր իշխանությունների, որոնք իրենց առաջնահերթություն են համարում կոռուպցիայի դեմ պայքարն ու ժողովրդավարական բարեփոխումները։ Ըստ հեղինակի, արկայն հակազդման ինչպես արտաքին, այնպես էլ ներքին վտանգներ։ Իգնացիոսի կարծիքով Հայաստանի հեղափոխությունն անհավատալի մի հրաշք էր, հաշվի առնելով նախկին իշխանությունների կապը Մոսկվայի հետ։ Չնայած Մոսկվայի աջակցությանը նախկին իշխանություններին, ըստ հեղինակի, այն չխոչընդոտեց Փաշինյանի իշխանության գալուն, քանի որ վերջինս բացառել էր աշխարհակաղակական օրակարգը հեղափոխության ընթացքում։ Սակայն ըստ Իգնացիոսի, Ռուսաստանի նախագահ Պուտինը դեռևս կարող է խնդիրներ ստեղծել նոր Հայաստանի համար, հատկապես Ղարաբաղյան հակամարտության հարցում, և Ռուսաստանի հանդուր ժողական մոտեցումը հայաստանյան բարեփոխումներին կարող է ունենալ իր գինը։ Իսկ հունիսի 13-ին Agence France-Presse գործակալությունը հրապարակել է Հայաստանի վարչապետը կպայքարի կաշառակերության դեմ Facebook-ի միջոցով հոտվածը, հիմնված վարչապետ Նիկոլ Փաշինյանի ֆրանսիական մի շարք լրատվամիջոցներին տված հարցազրույցի վրա։ Արևմտյան տարբեր լրատվամիջոցներում արտատպված այս հրապարակումը մեջ բերում է վարչապետ Փաշինյանի խոսքերը, ուր վերջինս ընդգծում է իր վճռականությունը կաշառակերության դեմ պայքարում և այդ ճանապարհին սոցիալական ցանցերի օգտագործման կարևորությունը։ Որևէ դատավոր, ով կաշառք է վերցնում, կարող է հրապարակայնորեն խայտառակության ենթարկվել։ Նրա անունը համացանցում հանրայնացնելու միջոցով մեջբերում է հրապարակումը վարչապետի խոսքերը։ Իր հերթին Los Angeles Times-ը անդրադարձել է վերջերս Կալիֆոռնիայի հայաշատ Գլենդել քաղաքի խորհրդի որոշմանը, քաղաքի փողոցներից մեկը Արցախի փողոց վերանվանելու մասին ու այս հարցի շուրջ ընթացող զարգացումներին։ Թերթը նշում է, որ նախկինում հայաշատ այս քաղաքում որևէ փողոց չի կրել հայկական ցակում ունեցող անվանում, քաղաքային խորհրդի որոշման կայացմանը նախորդել էին շաբաթներ տևած քննարկումներն ու բանավեճերը Գլենդելի բնակիչների, գործարար հատվածի ու տեղի հայ կազմակերպությունների միջև։ Թերթը տեղեկացնում է, որ փողոցի վերանվանմանը զուգահեռ քաղաքային խորհուրդը նախատեսում է 131,000 ԱՄՆ դոլար տրամադրել այս փողոցում գործող 131 մասնավոր ընկերություններին, որոնցից յուրաքանչյուրը կստանա հազարական ԱՄՆ դոլար հասցեի փոփոխության հետ կապված ծախսերը հոգալու համար։ Այս որոշումից ըստ հրապարակման դժգոհ են տեղի գործարար շրջանակները, որոնք փողոցի վերանվանման ծախսի դիմաց տրամադրված փոխհատուցումը համարում են անբավարար։ Միևնույն ժամանակ հոտվածը մեջբերում է որոշման կողմնակիցների մոտեցումը, որով գործարարների հրապարակած հասցեի փոփոխության համար նախատեսվող ծախսերը գնահատվում են ուրճացված, իսկ դրանից փոխող շահույթը ակնհայտ։ Իսկ ամերիկյան ինտերնետային Loudwire հանդեսը, որը նվիրված է ռոք երաժշտությանը, հունիսի 12-ին հրապարակել է իր հարցազրույցը System of Down հանրահայտ ռոք խմբի գիտարիստ ամերիկահայ Դարոն Մալաքյանի հետ։ Հանդեսը տեղեկացնում է, որ ապրիլի 23-ին ռոք խումբը հրատարակեց վերջին 10 տարում իր առաջին երաժշտական ալբոմը, որը կոչվում է Դիկտատոր։ Այդ նույն օրը ըստ հանդեսի Հայաստանում Թավշյա հեղափոխության արդյունքում հրաժարական տվեց Սերժ Սարգսյանը։ Հոտվածը չի բացառում, որ այդ երկու իրադարձությունները համընկել են, սակայն ընդգծում է Դիկտատորի հրատարակման արդիականությունը։ Բրավո ավիաընկերության ուղևորները տեսանկարահանել են Սիկորսկիի անվան Կիև օդանավակայանում ինքնաթիռի կոշտ վայրեջքը։ Տեսանյութի հեղինակի խոսքով օդանավում բոլորը պատրաստ էին մավան։ Միջադեպը տեղի ունեցել 5-7 երեկոյան։ Անտալիա Կիև չվերթը վայրեջքի ժամանակ դուրս է եկել թռիչքուղու սամաններից։ Օդանավում գտնվել է 169 ուղևոր, նրանցից ոչ ոք չի տուժել։